Հրադառնալով ներքաղաքական, հա, իրավիճակին, ժամանակ ինչ-որ ժամանակ առաջ ազատ ամարտիկները շատ համախմբված ակտիվ քաղաքական գործունեություն են, հա, իրականացնում, իրենց կարծիքն էին արտահայտում տարբեր քաղաքական իրողությունների վերաբերյալ։ Այս պահին կարծես թե ինչ-որ պասիվացել են, հա, ազատ ամարտիկները, դուք նաև, այ ինչ հետ է սա կապված։ Ես այլևս ազատ ամարտիկների դաշինքի անդամ չեմ, վարչության անդամ, փորձի անդամ, ոչ ոք։ Այսինքն ես իմ ընկերների կողմն եմ, միասին ենք, բայց ես ազատ ամարտիկների դաշինքից դուրս գալու համար հայտարարություն եմ տալիս։ Այնպես որ դաշինքի անդամները կարող են ասել, թե ինչ է։ Միայն այդ չէ, դուք որպես նաև ազատ ամարտիկ, հա, դուք որպես անհատ։ Որպես անհատ, այն ինչ որ այսօր կատարվում է, անլուրջ բան, անլուրջ է, թե սահմանադրական բարեփոխումներին այո ասելը, թե ոչ ասելը։ Սահմանադրության բան չի փոխվելու մեր երկրում, այնպես ինչպես ոչ գործողն է որևէ բան փոխել, ոչ էլ ասենք նոր ընդունել։ Լավ, իսկ ինչ եք առաջարկում։ Երկրում բան է փոխվելու միայն այն դեպքում, երբ որ մենք ինքներս նախ դառնանք ժողովուրդ, խալխից դառնանք ժողովուրդ, չսպասենք մեր եսի տեր դառնանք, մեր եսը ոչ է, ուրեմն այդ ոչին ասենք և տեր դառնանք, մենք այդպես չենք վարում, մենք այստեղ բամբասում ենք, այնտեղ հայհոյում եմ, մյուստեղ 5000 դրամ վերցնում։ Ինչ է գուզում։ Իշխանությունը իր իշխանությունն է պահում, ընդդիմությունը ծառայում է օտարների։ Այդ թվում նաև իշխանության մի որոշ մասն է ծառայում։ Բոլորը այս ժողովրդի համար ոչինչ չեն պատրաստվում անել։ Ես սա եմ տեսնում։ Միթե ինչ կարվի, պետք է նախ խորշուշ քաշենք բոլորս, հասկանանք ինչպես պետք է այս ամբողջի, այսինքն ոնց ենք անում, որ երկիրը չքայքայենք, չքանդենք, արյունքովի չվերացենք և վաղվա օրը կարողանանք ճշմարիտ հեռացման ձևով առաջ տանել։ Լավ, Հանրապետության 24-ամյակ անկախության նշեցինք, հա, սա բավական երկար ժամանակ չէր երկիր կառուցելու համար, եւ արդյոք հիմա արդեն իսկ երբ որ այդ սпасելը խոլը շունչ քաշելու ժամանակ մենք ունենք իրականում։ Մենք ենք այս վիճակի պատասխանատուն ամեն մեկը, մենք էլ պարտավոր ենք խոլը շունչ քաշել, զգացմունքներին դուր չտալ եւ իմանալ, թե ինչ ենք անում։